են իրականացնում եւ փաստաբաններ դժգոհում են, որ ոստիկաններն ցույց չեն տալիս, չեն ապահովում իրենց անարգել մտքը դատարան, ինչի իրավունքը նրան Բանոսքան լրացնենք նաև որ վարչապետի կոչով են նաև այդ հանգամանքը։ Եվ մի բան եմ ես ավելացնում։ Օրենքում ոչ թե որ պետք է ակտաները, հաղորդները դերին ունեն դատարաններից կոնկրետ հեռավորության վրա, որպեսզի չխոցելի նրանց գոնականան աշխատանքը, բայց ճիշտ հակառակն է դա։ Այդ դատաները ուզում են ավելացնել։ Ուստիկանական կաշկանդված։ Դա բխում է իրավական պետության շահը։ Հիմա ես ամբողջացնեմ յուրաքանչյուրի հարցը մեկ պատասխանի մեջ, ուրեմն ոչ ոստիկանությունը կաշկանդված չի եղել։ Կարծում եմ, որ ինքնաբուխ ակցիա էր հավաքել ոստիկանությունը։ Վարչապետն էր հայտարարել։ Կոչով էր։ Նույնիսկ ամեն դեպքում ինքը դերավորումը հավաքների ազատության մասին, ընդհանուր դեմոկրատիայի մասին, հա, ամեն դեպքում Հիմա ով ուզի նման ակցիա կարա կազմակերպել։ Այսինքն այդ 50 մետրի մի հատ խնդրում եմ լսել։ Եվ այնպես չէ, որ ոստիկանությունը այդ ընդհանրը ներկայ է գտնվել, մենք ունենք տարբեր տեսակներ, որտեղ ոստիկանության աշխատակիցները քաղաքացիներին հորդորում էին, ակցիաներով քաղաքացիներին հորդորում էին, ընկերը բացում, ուղղակի զերծ մնալով հետագա քաշքից, ավելնով արիստական ստեղծված քաշքից եւ բախումներից, ընտրել ենք այնպիսի մարտավորություն, որպեսզի բացատրական առաջնային փուլում բացատրական աշխատանքներ օգտվեն, եթե բացատրական աշխատանքները դրական չտային, Ավոզի նման ակցիա կարա անի։ Բացատրել, որ բացի։ Համենը 1100 հոգի ա եղել, չկարողացած ու բացատրել, որ մուտքերը։ Որքան է եղել։ Ժամերը որքան է եղել։ Ուրեմն հարգել ես, դուք առաջնորդ մեկ քանակով, ես համար մեկ մարդն եք քաղաքացի։ Բայց որքան է։ Այլ անձերը, եթե Պարոն Սիբյան, շատ է քննադատություն։